Была очень хорошая встреча. У нас есть несколько проектов здесь. Հանդիպումը շատ լավ անցավ, ունենք մի քանի նախագիծ, ուզում ենք Արցախում ներդրումներ անել և մթերք արտադրել, արդեն աշխատում ենք նռան հյութի արտադրության ուղղությամբ, ուզում ենք նուր գնել այստեղից, շատ գաղափարներ ունենք, պարզապես պետք է աշխատենք և կյանքի կոչենք դրանք։ Поступили хорошо.